Զինվորական ծառայության և Սինծարողի կարգավիճակի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ կատարելու մասին նախագիծը հիմնական զեկուցող Գիտության, Կրթության, Մշակույթի և Սպորտի նախարարի տեղակալ Կարեն Թուրչունյան, համեցեք պարոն Թուրչունյան։ Շնորհակալություն պարոն Գաբրելյան, հարգելի գործընկերներ, այսօր մենք ներկայացրել ենք զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ կատարելու մասին նախագիծը։ Մասնավորապես հոդված 1-ում զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին 2017 թվականի նոյեմբերի 15-ի 67-րդ հոդվածի առաջին մասում առաջարկում ենք ամուսնու կնոջ բառերից հետո լրացնել և շաղկապը, հավատարմագրված բառից առաջ լրացնել գործող բառը, դեպքում բառից հետո լրացնել և նրանց ուսումնառությունը բառերը, և հոդված 2-ում օրենքի 67-րդ հոդվածը լրացնել հետևյալ բովանդակությամբ 2-րդ մասով. Պետությունը Հայաստանի Հանրապետությունում գործող հավատարմագրված ուսումնական հաստատությունների վճարողի համակարգի այն սովորողներին, որոնք ուսումնառության ընթացքում ձեռք են բերել Սույն հոդվածի առաջին մասով նախատեսված կարգավիճակ, դրամադրվում է ուսանողական նպաստի ձևով ուսման վճարի լրիվ փոխհատուցում Հայաստանի Հանրապետության կառավարության սահմանած կարգով։ Եվ 3-րդ հոդված 3-ը Սույն օրենք ուժի մեջ է մտնում պաշտոնական հրապարակման օրվան հաջորդող 14-րդ օրը և տարածում է նաև մինչև Սույն օրենքն ուժի մեջ մտնելը ծագած իրավահարաբերությունների վրա։ Այսքանը շատ կարճ։ Եվ իհարկե մեր նպատակն է, որ այն ուսանողները, որոնք որ ուսումնառում են, տվյալ դեպքում մենք հստակեցնենք, որ ոչ մեն ընդունվածներին այս կարգավիճակը, որը ձեռք է բերվել և մենք ուսման փոխհատուցում ենք լրիվ տալիս, այլ նաև այն ուսանողները, որոնք ուսումնառության ընթացքում են ձեռք բերել նման կարգավիճակ, և մեր բուհերը որպեսի չկարողանան նու կամ սխալ տարընկալում չլինի։ Այսինքն մենք ուզում ենք, որ նաև այդ ուսումնառություն սովորող հենց սովորողները նույնպես ունենան հնարավորություն ունենալու փոխհատուցում լրիվ, մասնավորապես հենց այս դեպքում, երբ որ մենք ունենք ուրեմն պատերազմի հետևանքներով բազմաթիվ խնդիրներ և ընտանիքներ, որոնք որ նման կարգավիճակ ունեն, իրենց այդ թվում երեխաները, որպեսի կարողանանք լրիվ փոխհատուցում տրամադրել։ Շատ կարճ իհարկե այսքան։ Շնորհակալ եմ, հարցեր կան, եթե կան հերթակ։ Հեսա հերթագրեմ, թե կին վարդան հերթակ։ Կայել, լուկ է։